Աս ժողովրդի տեղեկությունների Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ուգասյանին պատկանող երկու գազալցակայանների գազահաշվիչներն անակնկալ տարել են ստուգաչափման։ Խնդրի առնչությամբ ժողովուրդը զրուցել է Վարդան Ուգասյանի հետ, սակայն վերջինս լսելով հարցը անմիջապես հակադարձել է։ Զարմանալի բաներ եք ասում։ Զարմանում եմ, թե ինչ եք ասում, աղջիկ ջան, շփոթվերեք։ Իսկ հա Գազպրոմ Արմենիայի Շիրակի մասնաճյուղից ժողովրդի հետ զրույցում հաստատել է վերնշված տեղեկությունը։ Ուգասյաններին պատկանող գազալցակայանների գազահաշվիչները հանվել են ու տարվել են ստուգաչափման։ Անակնկալ չեն տարվել ոչ միայն Ուգասյաններին ին է տարվել, այլ նաև Մարտիրոսյաններինը եւս, որտեղ անհրաժեշտություն է առաջացել ստուգաչապելու, բոլորի գազահաշվիչներն էլ հանվել են։ Հայտարարել է Ամիր Բեկյանը Գազպրոմից։ Նրա խոսքերով գազալցակայաններում փոխարինող գազահաշվիչներ են տեղադրվել։ Իշխանությունները շնչերը պահած սպասում են, թե իրենց բնորոշմամբ արևմտյան ոչինաներում, հատկապես Գյումրիում եւ Վանաձորում թիմ ընտրություններին ինչ կլինի։ Արդյոք տեխնացություններ կդնեն ընդդիմադիր Լևոն Բարսեղյանն ու Արթուր Սակունցը։ Ինչն էլ կազմանշանի, թե արևմուտքը որքան է ոտքը դնելու գազին խորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Իդեպ, ՀԿ-ն արդեն յուր ոտքը դրել է արգելակին ու հայտարարել, որ այդ քաղաքներում ընտրություններին գնալու է սեփական ցուցակով։ Դնելու եք արդյոք ձեր տեխնացությունը Գյումրու քաղաքապետի ընտրություններում հարցին, Լևոն Բարսեղյանը պատասխանել է. Քաղաքականության մեջ ասում են երբեք մի ասա երբեք։ Հոդվազն ամբողջությամբ այսօր հրապարակում։ Արաբոթի խմբագրականում կարդում ենք. Երբ ընտրական նոր օրենսգիրքը մշակող մեր տաղանդավոր իրավաբանները քննարկման դրված փաստաթղթում գրեցին, որ ընտրական տեղամասում դիտորդն ու լրագրողը կարող են լինել ընդամենը 8 հոգի, ի մեջ իսկույն հարց առաջացավ. Երբ Սպանդարյանի անվան թիվ 24 դպրոցում իր քաղաքացիական պարտքը կկատարի նախագահը կամ հետագայում պետության որևէ այլ ղեկավար, միտե պահանջ կդրվի, որ այդ պահը ֆիքսի միայն 8 տեսախցիկ, կամ երբ նույն իրավաբանները գրում են, թե ընտրություններին դիտորդական առաքելություն իրականացնելու համար պետք է անպայման լինի նախագահի կառավարության ազգային ժողովի կամ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրավերը, ես միանգամից պատկերացնում եմ, թե ինչպես են հիշյալ մարմինները հրավերներ ուղարկում Արթուր Սակունցին կամ Լևոն Բարսեղյանին։ Իհարկե, նախագծի հեղինակների համար շատ ցանկալի կլիներ, որ տեղամասերում ընտրությունները լուսաբանեն միայն իշխանության համար հաճելի լրագրողներ, իսկ իրականության ընթացքին հետևեն միայն իշխանական գոնգոները։ Կարդում ենք Արաբոթի խմբագրականում։